Ինչ է դերցում կատարում, ընդմիջվել է թե չէ ու դեռ լրատվամիջոցների մենք ունենք կարճ ընդմիջում լրատվամիջոցների հետ կապված հարցը Տերկին բարձրացրեց պարոն Գրիգորյանի կողմից եւ Իրիս կողմից իր բարձրացրած հարցը հետ վերցրեց որտեղ երեք արդեն հարցին բավական մանրամասն անդրադարձ կատարվել էր ես լրատվությամբ որոշ այդ ինֆորմացիա նկատեցի որ կատարվում է տարածվել որ ես եղել եմ դեմ դա իրականությանը չի համապատասխանում որովհետեւ ես սկզբունքորեն կողմ եմ եղել լուսաբանում իրականացնելու եւ դրա անհրաժեշտությունը հրապարակային դաշտում իրականացնելու հետ կապված որևէ առաջություն չեմ ունեցել բայց միաժամանակ նաեւ ներկայացրել եմ իմ դիտարկումները որ համավարակով պայմանավորված որպեսզի լրատվամիջոցները մասնակցություն ունենան նաև ներսում սահմանադրական դատարանի դատավորների եւ աշխատակիցների մասնակցությունը համավարակով պայմանավորված առողջության անվտանգության հետ կապված լինի համապատասխան պաշտպանվածության շրջանակներում պետք է ապահովված լինի ամենակարևոր հարցադրումը որ բոլոր լրատվամիջոցները ովքեր ցանկություն ունեն պետք է մասնակցություն ունենան եւ որևէ սահմանափակում չպետք է լինի այդ առումը որովհետեւ մենք տեղեկացրեցին որ հինգ լրատվամիջոցեր ստիմել, բայց ինչպես տեսնում եք, մասնակցության ցանկություն ունեն մի շարք եւ բազմաթիվ լրատվամիջոցներ եւ առաջարկը եղել է հետեւյալը, որ եթե մենք այդ հնարավորությունը պետք է տանք բոլոր լրատվության միջոցներին առանց սահմանափակման եւ այս պայմաններում սահմանադրական դատարանի շենքում, քանի որ մեր նիստերի մեծ դալիճը վերանորոգման մեջ է գտնվում, նաեւ պետք է քննարկման առարկա դարձվի համապատասխան աշխատակարգային նիստը այլ վայրում անցկացնելու, որպեսզի բոլոր լրատվամիջոցները մասնակցություն ունենան հնարավորության համապատասխան եւ պայմանավորված այս հարցադրումները կատարվել են եւ այս հարցադրումների շրջանակում այն ամենայնիվ պարոն Գրիգորյանը եւս գիտակ որ այո կա խնդիր լրատվության բոլոր միջոցների հավասար մասնակցությունը ապահովելու հետ կապված եւ իր առաջարկությունը հետ վերցրեց ինչ վերաբերում է նրան թե մենք ինչու նախապես նաև դիտարկումներ են եղել անվանական չեմ նշի որոշ համանահդրական դատարանի դատավորներ օրինակ իրենց ավելի անկաշկանդ տեսակետները արտահայտելու ներկայացնելու հետ կապված լրատվամիջոցների ներկայացման հետ կապված կաշկանդման խնդիր տեսնում են Այնուամենայնիվ պետք է հաշվի առնել նաև այդ համբավ ես չեմ ունեցել սկզբնական առաջություն ընդհատարակը կողմում եմ նախագահի համար տեխնատուներով մեր անցում կատարեցինք այո այս պահին արդեն անցում ենք կատարել քննարկմանը եղել է ինքնառաջադրում քանի որ պրոցեսի մեջ ենք եւ դեռ առաջադրումների եւ ինքնառաջադրումների հետ կապված ինքնավարձակներ չեն ներկայացվել եկեք առաջացնենք իրադարձություններից Չէ, այս պահի դրությամբ դիքի պետությունը են իրենց հետ հանդեսանում, երբ որ դուք վերջնական արդեն նոտացումները կիմանաք, մի քանի հետաքրքիր է հանդիսանը։ Մեկ ինքնառաջադրում եւ մեկ առաջադրում։ Հիմա ինձ դուք առաջադրեք եկեք։ Չեմ արտահայտի իմ տեսակետը։ Դիքի Պետրոսյան, դուք առաջադրել եք որևէ։ Ես երեք արդեն ձեզ ասել եմ, որ ես ոչ ինքս առաջադրեմ, ոչ էլ ինքնակ առաջադրվում, իսկ առաջադրվելու դոկումեն ինքնաբացակայել եք ասում։ Տիկին Պետրոսյան, եթե մենք շատ Երման Խուշանը ինքն առաջադրվել է, Դիլանյանին առաջադրել են, ճիշտ է։ Ոչ, ճիշտ։ Նա մասամբ է ճիշտ։ Երման Խուշանը ինքն առաջադրման առումով է ճիշտ։ Ես կարծում եմ, որ դուք մի քանի ժոպե եթե ունեք, ընդեք, չեմ կարող ասել դատախոսը լինելու։ Տիկին Պետրոսյան, որովհետև եմ 1 ու կես ժամ աշխատանքից հետո որոշակի դատաշ պետք է ողջամիտ ժամ։ Երբ եք նորից։ Եթե ինձ ցույց տաք ես իմ ինչի համար ոչ նախապես սկսեց։ Չէ, ուղղակի ժամը մեզ ասեք նիստի մեկնարկին եւ ընդամենը հիմա էլ կարող է արդեն սկսվել։ 3-ից 6-ից հետո էլ ինձ աշխատեք։ Չեմ կարող ասել ինչպես որոշեմ։ Առանց ձեզ սկսեմ։ Ես ապրում եմ ճիշտ չի լինի, եթե համակցեմ դեպքը։ Շնորհակալ եմ։